Ողջույն հարգելի հեռուստատեսողներ, Factor TV-ի հյուրը ազգային անվտանգության եւ ռազմական հարցերով փորձագետ Ռաչի Արզումանյանը բարձես։ Բան Արզումանյան, ինչպես կգնահատեք Միացյալ Նահանգների Ֆրանսիայի վերջին ակտիվացումները Հայաստանի ուղղությամբ, եթե փորձեմ այդ ամբողջական ծրագրերը չթվարկել, կարճ Ֆրանսիան ոչ միայն սեզարները վաճառում Հայաստանին, այլև Հայաստանի զինված ուժերի բարեփոխումներում է ընդգրկված, նույնը նաև Միացյալ Նահանգները, որը խորհրդատուներ է ուղարկում Հայաստանի պաշտպանության նախարարություն բարեփոխումներին մասնակցել, եւ ռազմավարական գործընկերության հանձնաժողովի մակարդակ է բարձրացվել հայ-ամերիկյան գործակցությունը, այդպիսի հանձնաժողով ունեն նաև օրինակ ԱՄՆ-ն եւ Իսրայելը, այ ինչպես եք բացատրում այս ակտիվացումը։ Դա բավականին տրամաբանական է, եթե մենք հիշենք, չմոռանանք, որ արևմտյան երկրների ուժային կենտրոնների քաղաքականությունը համակարգված է, ոչ թե կապված է անձնավորությունների հետ, բայց երկրի շահերի հետ եւ համակարգված է, դա միշտ դառնում է պարզ, որովհետեւ եւ Միացյալ Նահանգները եւ արևմուտքը ընդհանրապես հայտարարել են, որ իրանք դեմ են և թույլ չեն տալու, որ Հարավային Կովկասը կիսված լինի ավտորիտար ուժային կենտրոնների միջև, ինչը նպատակ են ունենալ Ռուսաստանը, Թուրքիան, հրավիրելով Պարսկաստանը երեք գումարած երեք հարթակը, որը փորձում են կառուցել, երբ միայն երկրներն են, երեք երկրներն են կիսում Հարավային Կովկասը։ Արևմուտքը հայտարարել է հրապարակորեն, որ դա տեղի չի ունենալու, և ինքը սկսում է ռազմավարություն, որը նպատակ ունի ավելացնել արևմտյան ուժային կենտրոնների քաշը, դերը եւ տեղը Հարավային Կովկասում։ Դա հայտարարվել է 2022 թվականի սեպտեմբերին հրապարակորեն, որ Միացյալ Նահանգները օրինակ ընդունում է ռազմավարություն Հայաստանի հետ կապված, եւ մենք ուղղակի տեսնում ենք, ոնց է այդ իրականացվում։ Եվ իմ կարծիքով այդ ռազմավարությունը կարող է եւ պարտավոր է ավելի շուտ իրականացնել, եթե հայկական կողմից ստանա աջակցություն, որովհետեւ այդ գործողությունները այսօր ցավոք սրտի անում է Միացյալ Նահանգները, անում է Ֆրանսիան, չունենալով Հայաստանի կողմից հստակ պարզ պատասխան, որ իրենք պատրաստ են նման շրջադարձին, պատրաստ են դուրս գալ եվրասիական տարածքից և մտնել արևմտյան եվրոպական տարածք։ Նման հայտարարություն Հայաստանը չի անում, և մենք կարող ենք խոսել անհրաժեշտ համատեքստերի պատրաստման մասին, բայց վերջի որոշումը պետք է ընդունի Հայաստանը, և էտելա կարելի աշեշտել դրա մասին ասել, և արևմուտքը, և արևմուտքը ընդհանրապես, և Միացյալ Նահանգները, և Ֆրանսիան ասել են նրա մասին, որ իրենք պատրաստվում չեն Հայաստանի տեղ ընդունել որոշում, և ի վերջո Հայաստանը պետք է ընդունի որոշում, արդյոք ինքը պատրաստ է նման շրջադարձի, արդյոք ինքը պատրաստ է դուրս գալ եվրասիական միավորումներից, թե ինքը մնում է այն լուծումների մեջ, որի մեջ մենք գտնվում ենք վերջի 100 տարին առմանց։ Իսկ ինչու են նրանք այսպես որոշում կայացնում մասնակցել Հայաստանի ուժեղացմանը, Բլինքեն օգտագործում էր հզորացում բառը, Հայաստանի հզորացում, դա նաև Եվրամիություն, Միացյալ Նահանգներ, Հայաստանի Հանրապետություն այդ գագաթնաժողովի ժամանակ էր այդ միտքը շեշտվում, ապրիլի 5-ին Բրյուսելում, որը ավելի տնտեսական, այսպես օրակարգերով էր, բայց էլի Հայաստանի դիմակայնության և հզորացման մասին էր խոսգնում, այ ինչու որոշեցին նրանք այսպես որոշակի ներդրում կատարել հայկական գործոնի վրա, ինչ են ձգտում, արդյոք լավ, Ռուսաստանի հեռացումը կամ ազդեցության նվազեցում այն միակ ընդհանուր շահն է, որ Հայաստանի և նրանց կարող է միացնել։ Չէ, ուղղակի պետք է հասկանալ, որ այստեղ ոչ մի էմոցիոնալ գնահատականներ պետք չտան, այստեղ ոչ մի բարեգործության մասին առաջակետներով խոսք չկա, այստեղ ոչ թե Միացյալ Նահանգների սիրտը ցավում է Ֆրանսիա հետ և որոշել են հայ ժողովրդին Հայաստանին օգնել, չէ, այդ երկրորդական, չորրորդական կարողագործոններն են, ես չեմ կարող ժխտել, որ դա տեղի ունենում, բայց դա լրիվ տեղին չի եղել։ Ուղղակի պետք է հասկանալ, որ արևմտյան ուժային կենտրոնի ազգային շահերը համընկնել են նրա հետ, որ իրանք ուզում են ունենալ կայացած հզորանող Հայաստան,
Դես մեկ ստանում եք ունիկալ հնարավորություն եք այսօր եւ Հայաստանի հայ ժողովրդի ազգային շահերը եւ որոշ ուժային կենտրոններում արևմուտքում համընկել են։ Եվ մեկ հնարավորություն եք դա օգտագործել մի կողմից, երկրորդը մենք պետք է հասկանանք, որ նման հնարավորություն է, պատուհանների հնարավորություն որ ունենք, դա միշտ չլինելու։ Դա կարող է տեղ ունենա մի տարի, կարող է շարունակվի 5 տարի, բայց այդ պատուհանը կարող է փակվել։ Դրամա Հայաստանը ունի որոշ ժամանակ, բայց այդ ժամանակը անվերջ չի, երբ պիտի ընդունի որոշում։ Արդյոք ինքը օգտագործում է այդ հնարավորությունները, թե մնում է հին լուծումների մեջ, որը մեզ բերել են այն աղետալի հետևանքների, որը մենք ստացել ենք 2020 թվականին։ Ուստի պետք է խոսել ազգային շահերի մասին, Ֆրանսիայի ազգային շահերի մասին, Միացյալ Նահանգների ազգային շահերի մասին, Հունաստանի ազգային շահերի մասին, Հնդկաստանի ազգային շահերի մասին, որոնք կուզենան տեսնել Հայաստանը որպես կայուն, վստահելի, հուզրանող պետություն, որի վրա իրաք կարող են հիմնվել, որ ներկայլինեն Կովկասում, Կովկասի տարածաշրջանում, Մերձավոր Արևելքի հյուսիս սահմաններում եւ հյուսիսում, կենտրոնական Ասիայի գնող ճանապարհների կոմունիկացիայի վրա կարևոր տարածաշրջանում։ Պես Հայաստանի ազգային շահերը նորից են կրկնում համունկել են աշխարհակահաղակական եւ տարածաշրջանային ուժային կենտրոնների շահերի հետ։ Եմ եկ պարտավոր եք դա օգտագործել։ Մի խորհրդանշական լուսանկար կար, դա Ռիչարդ Վերմանի նկարն էր Հայաստանում, փաստորեն ճաշեր հավիրել Եվրամիության, Ֆրանսիայի, Հնդկաստանի, Միացյալ Նահանգների դեսպանային եւ Հայաստանի փոխարտ գործնախարար պարոն Հովանեսյանը մասնակցում, այսինքն սա այն պետությունների համախումբն է Հայաստանի գործընկերների, որ մենք տեսնում ենք եւ ասում ենք, որ մենք այս հանդիպմանը քննարկել ենք Հայաստանի աջող դերը համաշխարհային ասպարեզում, հա։ Այդ կխնդրեմ, իհարկե մենք սրան զուգահեռ տեսնում ենք Ադրբեջանի եւ Ռուսաստանի բավական ագրեսիվ հայտարարություններ, նույն Սեզարի վաճառքի հետ կապված, իսկ նրանցից Ռուսաստանի փոխարտ գործնախարարը ասում էր, թե անվտանգության ոլորտում Հայաստանի ինքնիշխանության հետագա քայքայում, այսինքն արևմուտքի հետ գործակցությունը, ԱՄՆ-ի եւ ՆԱՏՕ-ի թղթե հովանոցի տակ անցումը պարզապես անհնարին կդարձնա Ռուսաստանի միասնական պաշտպանական տարածքի պահպանում, այդ թվում ՀԱՊԿ-ի շրջանակներում։ Ինչու են ագրեսիվ նման գործակցության նկատմամբ պարզվում։ Այսինքն չեն էլ թաքցում, նույնիսկ գիտեք, դիվանագիտական խոսքեր չեն օգտագործում, միանգամից ասում են, այս գործակցությունը քայքայում է ձեր ինքնիշխանությունը, Ֆրանսիան պատերազմը հրահրում Հայաստանին զենք վաճառել։ Իհարկե հետաքրքիր հայտարարություն է, բայց եթե դա մի քիչ գրագնեք ցիցաղը եւ քմցիցաղը, որ ես չեմ դիմանում, պետք է հասկանա, որ իհարկե առաջինը դա սպառնալիք է։ Երկրորդը ավտորիտար ռեժիմները, եվրասիական ռեժիմները փաստորեն իրանց տրամաբանության մեջ, իրանց պատմության մեջ, իրանց մշակույթի մեջ միշտ խոսում են սպառնալիքով եւ ռազմական ուժի հիմնելու վրա։ Դրա համար այստեղ որևէ նորություն չկա, եւ Ադրբեջանը, եւ Իրանը, եւ Թուրքիան բոլորը խոսում են եւ կշարունակեն խոսել ուժային սպառնալիքի, պատերազմի սպառնալիքի լեզվով։ Դրանց համար դրամաբանական է մի կողմից։ Մյուս կողմից նույն Ռուսաստանը հասկանում է, որ Հայաստանը որպես ռազմական պլազդան, որը ինքը օգտագործում է Հարավային Կովկասում, խիստ կարևոր է Ռուսաստանի տարածաշրջանային անվտանգության համակարգի համար։ Եթե Հայաստանից ինքը դուրս է գալիս, ինքը ստանում է լուրջ խնդիրներ ընդհանրապես Կովկասում, եւ այս օրերը մենք տեսնում ենք ինչ սպառնալիքների արջև է կանգնում Ռուսաստանը, եթե ինքը շարունակում է այն ճանապարհը, որ ինքը ընդունել 2020 թվականի Արցախյան պատերազմի ժամանակ, այն սպառնալիքները, որը կգան Ռուսաստանի Դաշնության տարածքը, արդեն գալիս են Դաղստանում, այնինչ այսօր կատարվում է, եւ դա բոլորը հասկանում են։ Դա հասկանում է Ռուսաստանը, դա հասկանում է Թուրքիան, Իրանը, դա հասկանում է արևմտյան ուժային կենտրոնները։ Այստեղ մի հատ երկիր կա, որը մնում է անհասկանալի միջակայքի մեջ, չի ուզում հասկանալ ճակետներում, դա Հայաստանն է։
որտեղ բոլորն ասած պետությունները, բոլորն ասած ուժային կենտրոնները հստակ հասկանում են իրանց ազգային շարերը, եւ դուք ճիշտ եք ասում, վիճակը անքան լարված է, որ խաղալու դիվանագիտական խաղեր տանել արդեն ժամանակ չկա, եւ քեզ պարզ երեսիդ բաց տեքստով ասում են, ինչի արժե դու կանգնացես։ Միայն Հայաստանն է, Հայաստանի իշխանություններն են, որը փորձում են ձևանել, որ չեն հասկանում ինչ է կատարվում։ Միթե մեկ պատերազմի մեջ ենք, միթե դուք մեզ ռազմական սպառնալիքի մասին եք խոսում, դա չի կարող լինի։ Պատերազմը վերջացել է, մենք դեմարկացիա ենք անում, դիլիմիտացիա ենք անում, մենք խաղաղության դար ենք սկսել, ինչ պատերազմ, չի կարող դա լինի, մենք խաղաղական պայմանագիր ենք ուզում ստորագրացել ենք։ Այդ հիվանդոտ իրականությունից կտրված քաղաքականությունը, քաղաքական ասպարեզից, աշխարհակաղաքական ասպարեզի գործընթացներից կտրված մտեցումը, երբ դու չես ուզում ի վերջո հասկանաս եւ ընդունես ինչ սպառնալիքներ առաջ ես կանգնած եւ որտեղ է գտնում քո պոտենցիալ դաշնակիցները, ինչե դու այդ որոշումը չընդունես, մենք կունենանք այս երկկողմանի երկանհասկանալի վիճակը, երբ ամեն ինչ հասկանալի է, բայց քո քաղաքականությունը, քո քայլերը դիվանագիտական ասպարեզում, ռազմաքաղաքական ասպարեզում մնում են անհասկացված առաջին հերթին քո պոտենցիալ դաշնակիցների կողմից։ Ինչ կիսատություն եք տեսնում Հայաստանի քաղաքականության մեջ նույն արմուտքի ուղղությամբ, եթե մի քանի այսպես լակմուսային թղթերով փորձենք անցնել, մեկը Ռուսաստանի հետ եւ ՀԱՊԿ-ի հետ հարաբերություններն են, Փաշինյանը արդեն ուղիղ մեղադրում է ՀԱՊԿ-ի երկու պետության, վստահաբար Ռուսաստանի եւ Բելարուսի նկատի ունենալով Հայաստանի դեմ պատերազմի պատրաստման մասնակցել, արդյոք դա եւ նա ասում է մենք կորոշենք երբենք դուրս գալու եւ հետ դարձ չի լինելու, արդյոք դա այն մասին չի, որ Հայաստանի իշխանության նպատակը լուրջ է ամեն դեպքում այսպես չխորացնել մեղմ ասած հարաբերությունները, եթե չասենք դուրս գալ Ռուսաստանի եւ այսպես ՀԱՊԿ-ի ձևաչափերից, մյուսը այսքան ամերիկացի եւ եվրոպացի պաշտոնյաների այս Հայաստան մենք վաղուց չենք տեսել, ֆրանսիացի եւ նշեցի նաեւ ռազմավարական գործընկերության հանձնաժողովի մակարդակ հարաբերությունները բարձրացումը, սա իշխանությունը կարող է ձեզ հակադարձել, որ միթե չեք տեսնում այս ամենը, պարոն Արզումանյան։ Այո, չեմ տեսնում, եթե կարճ ասենք, որովհետև եկել է այն պահը, եւ դեկլարացիաներով, խոսքերով սահմանակել չի լինի։ ՀԱՊԿ-ի դուրս գալուց մասին մենք երրորդ տարին ենք խոսում։ Փելոզին մեզ առաջի անգամ հրապարակորեն կանգնեցրեց ընտրության առջև, որ Հայաստանը պիտի անի ընտրություն, արդյոք ինքը պատրաստ է շրջադարձի, թե չէ, եւ գնում արդեն 4-րդ տարի եւ մենք կանգնացինք ընտրության առջև։ Այն ժամանակ, երբ դու կարող ես դեկլարացիա խոսքեր ասես եւ դու չանես քայլեր, այդ ժամանակը վերջացել է։ Պետք չէ խոսել Բելարուսիայի հետ, պետք չէ ասել ես կորոշեմ, երբ դուրս գամ, պետք է մտածվես, կանգնել, մշակել ռազմավարություն, մշակել քաղաքականություն եւ ի վերջո դուրս գալ ՀԱՊԿ-ից, որտեղ քո պոտենցիալ դաշնակիցները արևմուտքում եւ ոչ թե միայն արևմուտքում քեզ նույն ձեւի հաստատ եւ պարզ հասցրել են, որ խորացնում ու հարաբերությունները ուրիշ մակարդակի անցնելը կլինի ժամանակ, եւ Հայաստանը վերջտայի ռազմական հարաբերությունները Ռուսաստանի հետ, ՀԱՊԿ-ի եւ երկկողմանի ռազմական պայմանագրերի ներքո։ Խոսել դրա մասին արդեն պետք չի։ Պետք է հասկանա, որ ՀԱՊԿ-ից դուրս գալը, նման ռազմական հարաբերությունների վերջտալը, դա բարդ դիվանագիտական եւ ռազմաքաղաքական օպերացիա է, որը պիտի կազմակերպես, պատրաստես եւ ճակետներում ինչքան կարելի է շուտ անես։ Դրա մասին չեն խոսում, դրան պատրաստվում են եւ անում են, եւ այստեղ քո պոտենցիալ նորից են կրկնում դաշնակիցները, փորձում են ստեղծել անհրաժեշտ համատեքստերը, որ դու այդ ուզումը ընդունես, այդ որոշումը ընդունես, դրանով է բացատրում Միացյալ Նահանգների աչած այցերը, դրանով է բացատրում Ֆրանսիայի հետ հարաբերությունները, Հունաստանի հետ հարաբերությունները, Հնդկաստանի հետ հարաբերությունները, բայց նորից եմ կրկնում, որոշումը ընդունում է Հայաստանը, որոշումը ընդունում է ցավոք սրտի մեր սահմանադրության, Սերժ Սարգսյանի սահմանադրության 2019 թվականի սահմանադրության ընդունում է մի մարդ, վարչապետը, Հայաստանի Հանրապետության վարչապետը, ի շնորհիվ Սերժ Սարգսյանի ստեղծված է սահմանադրական դաշտ,
որտեղ բոլոր որոշումները հավաքված են մի մարդու ձեռքում։ Այդ մարդը այսօր Նիկոլ Փաշինյանն է։ Եվ Նիկոլ Փաշինյանը մինչև այսօր հրաժարվում է շրջադարձից։ Ինքը չի անում այդ քայլը։ Մնացածը ճակետներում լոկ խոսքեր են, հայտարարություններ են, դեկլարացիաներ են, որը ավելի շուտ խանգարում են, քան թե օգնում են Հայաստանին որոշում ընդունելու։ Դրա համար ես չեմ ուզում լսել հապկի մասին։ Ես չեմ ուզում լսել հայ-ռուսական ռազմական հարաբերությունների մասին։ Ես ուզում եմ իմ պետությունը, իմ իշխանությունները ընդունեն ներքին որոշում, պատրաստվեն եւ անեն քայլ։ Այդ քայլից հետո Հայաստանը կստանա հնարավորություն արմատական որակյալ ձևով փոխել իր անվտանգության համակարգը։ Պարոն Արզումանյան, նաև ունենք այն փաստը, որ Ֆրանսիա եւ Միացյալ Նահանգները Հայաստանի զինված ուժերի բարեփոխումներին ստանձնում են դերակատարություն, հա՞։ Մենք կարող ենք ունենալ սպասում որպես Հայաստանի քաղաքացիներ, որ Հայաստանի զինված ուժերը նրանց աջակցությամբ կփոխվեն եւ ռուսախորթային այդ սովետական բանակի մոդելից Հայաստանը հնարավորություն կունենա անցնել ՆԱՏՕ-ական ստանդարտներին, արդյոք նման աշխատանք տարվում է եւ ամերիկյան, ֆրանսիական մասնակցությունը նաեւ այդ մասին է, եւ ի վերջո օրինակ պատրաստ լինել եւ Հայաստանը մի օր ստանա օրինակ Միացյալ Նահանգների ոչ ՆԱՏՕ դաշնակցի երկրի կարգավիճակ, որը Հայաստանի առաջ կբացի ամերիկյան տեխնոլոգիաներին, սպառազինություններին ուղիղ հասանելիություն եւ որոշակի նաեւ արևմուտքին կոնկրետ ամնային անվտանգային պարտավորությունների տակ կդնի Հայաստանի նկատմամբ։ Այստեղ ես կխոսեմ արդեն որպես փորձագետ եւ գիտնական, որը վերջին 15 տարին զբաղվում է ռազմական կերպարափոխման, ռազմական թեորիայի եւ անվտանգության թեորիայի ոնց են կազմակերպվում բարդ process-ները կերպարափոխում ռազմական ոլորտում։ Ես կարող եմ ասել կոնստատացնել, որ նման բարեփոխումներ ռազմական, որի մասին շատ է խոսում Հայաստանը, առանց կտրվելու Ռուսաստանից ռազմական գործող հարաբերություններից անհնար է։ Դու չես կարող Հայաստանի ռազմական ուժերը իրոք կերպարափոխման ճանապարհով տանել, մինչև դու մնում ես պահպանում ես քո հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Այս մակարդակը դու կարող ես նախապատրաստական աշխատանքներ անես։ Դու կարող ես ցեքսես անհրաժեշտ ռազմական համաձայնեքստի պատրաստել սպայերին, կազմակերպել ռազմական հաստատություններում բարեփոխումների պատրաստման եւ այլ եւ այլ, բայց իրական փոփոխությունները, որակյալ փոփոխությունները պարտադրում են որպես առաջին քայլ փակել քո ռազմական հարաբերությունները Ռուսաստանի դաշնակցության հետ։ Մինչև դու քայլ չես արել, դու նորից զբաղվում ես դեկլարացիաներով։ Կամ կարողա դու ինքնաս խափությամ ես զբաղվում, որտեղ ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ պաշտպանության նախարարը իրանք ռազմական գործիչներ չեն։ Իրանք այդ փորձ չունեն, ինքան գիտելիքներ չունեն։ Ես չգիտեմ իրանք ոնց են զեկույցում, ինչ են զեկույցում։ Բայց ես նորից եմ կրկնում, ես որպես անձնավորություն, որը հարցերով զբաղվում է միջազգային ասպարեզում առնվազն 15 տարի, կարող եմ շատ կարճ ասել նորից, մինչև Հայաստանի Հանրապետությունը ունի ռազմական հարաբերություններ Ռուսաստանի Դաշնության հետ, խոսել որևէ ռազմական բարեփոխումների մասին, որը պիտի լինի ոչ թե միայն որպես բարեփոխումներ, բայց պիտի լինի կերպարափոխում, դու պարտավոր ես պատրաստել եւ անցկացնել մի քանի ռազմական հեղափոխություն շատ կարճ ժամկետներում։ Դու ունեցել ես 30 տարի նման գործողությունների համար չես կատարել, հասել ես այն արդյունքներին, որ հասել ես 2000 թվականին, 20 թվականին, Ադրբեջանը նման կերպարափոխում կատարել է Թուրքիայի օգնությամբ։ Մենք զբաղված ենք ուրիշ խնդիրներով, ճակետներով, եւ հիմա դու ստիպված ես շատ կարճ ժամկետում անցկացնել խորը փոփոխություններ, որը հեղափոխական է իր բնույթով։ Իսկ դա հնարավոր է, երբ նորից եմ կրկնում, Հայաստանի զինված ուժերում չի մնացել որևէ ռուսական սպա, մինչև ազգային անվտանգության համակարգում, ԱԱՀԿ-ում չի մնացել որևէ սպա Ռուսաստանից։ Մինչև դու դա չես ապահովել, դու զբաղված ես համաձայնեքստերի պատրաստությամբ, բայց ոչ թե իրական բարեփոխումների։
Այդ վիճակում դու պիտի պատրաստվես եւ զուգահեռ լուծես ուրիշ շատ խնդիր, դժվար խնդիր, ոնց բարձրացնել քո ռազմական ուժերի մարտականությունը։ Որովհետեւ դա ավելի դժվար process է, Ռոբերտ, մի կողմից դու երկիրես, որը պատերազմի մեջ է։ Դու պատերազմի մեջ ես եւ դրա համար քո բարեփոխումները չպիտի այնքան լուրջ ազդեն քո մարտականությունը, քո զինված ուժերի մարտականության վրա, մարտականության վրա։ Դա շատ դժվար է հապաղովել։ Բայց մարտականության վրա քո իրական ասորված զորքերը կառուցել քո նոր շփման գիծը, որը երկու անգամ ավելի երկարացել է, ինժեներական աշխատանքներ եւ այլ եւ այլ, կա հազար ու մի պրոբլեմ, որը պիտի լուծես այսօր, որ Հայաստանը կարողանա այսօր պաշտպանվի ագրեսիայից, բայց զուգահեռ դու պիտի մտածես ոնց ես պատրաստում ապագա հայկական ուժերը, եւ հետո պիտի լուծես լուրջ պրոբլեմ, ոնց ես այստեղից ինչ ճանապարհով ես հասնում դեպի ապագա։ Այդ այնքան լուրջ եւ դժվար խնդիրներ են բոլոր աշխարհի երկրների համար։ Դա միայն Հայաստանի համար դժվար խնդիր չի։ Բոլոր երկրները, որը կանգնում են ճանապարհի վրա, ասում են ծանր եւ երկար ժամանակ։ Մենք երկար ժամանակի ճոխություն ունենք։ Դրա համար այդ ծանր ճանապարհի վրա պետք է անել առաջի կես քայլը։ Հրաժեշտ տալ Ռուսաստանին որպես ռազմական դաշնակից։ Մինչև այդ կես քայլը չես արել, մասացի մասին ես չեմ ուզում խոսացնել։ Իսկ Հայաստանի պարագայում ուժային բալանսի վերականգնում կամ մոտ վերականգնման մակարդակին ի՞նչ է դա նշանակում մեր պարագայում։ Դժվար խնդիր է, որովհետև 2020 թվականից սկսած պատերազմը, որը հիմա հիբրիդային պատերազմ է, փաստորեն հայկական պետությունը, Հայաստանը իր համար պարզեց, որ ինքը պատերազմի մեջ է ոչ թե փոքր Ադրբեջանի դեմ 10 միլիոնանոց, բայց ինքը պիտի ունենա ռազմական ուժեր եւ ազգային անվտանգության համակարգ, որը պիտի կարողանա չզոհացնել ռուս-թուրքական դաշինքը տարածաշրջանային եւ աշխարհակահաղական ուժային կենտրոնների։ Դա լրիվ որակյալ ուրիշ խնդիր է, եւ այդ խնդրի լուծումը պահանջում է ոչ թե միայն ռազմական կերպարափոխում, բայց ընդհանրապես քո անվտանգության ու պաշտպանության համակարգի փոփոխում եւ անցկացնում դեպի համապարփակ պաշտպանության ու անվտանգության համակարգ։ Մենք դրա մասին շատ խոսել ենք անցած ժամանակները, դոյս խնդիրները ինքան դժվար են, ինքան ցավալուն են, որ ես չեմ ուզում ժամանակ ծախսել այն բարձ խնդիրների, բարձ լուծումների, որ այսօր կան։ Մինչեւ մենք հրաժեշտ չտակ Ռուսաստանի ռուսական սապոգի ներկայությունը Հայաստանում, մենք իրավունք չունենք դրա մասին մտածել, չի ստացվելու։ Այս վիճակում դու մաքսիմում կարող ես փորձել բարձրացնել մարտունակությունը քո զինված ուժերի, դա նորից ենք կկնում դժվար խնդիրը, նույն ձևի պիտի լուծես եւ սпасես մինչեւ քո քաղաքական բարձր ղեկավարությունը ի վերջո չընդունի նման որոշում։ Ես դրա մասին հրապարակորեն խոսել եմ, բայց ցավոք սրտի ես համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը նման քայլի չի գնալու։ Ես սպասում եմ նոր իշխանություններին։ Կուզենայի սխալվել, բայց նորից եմ կրկնում իմ խորը համոզմունքս է, որ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանից ռազմական հարաբերությունները չի փակելու։ Ինչո՞ւ։ Նիկոլ Փաշինյանի շահից է բխում պաշտպանել, պահպանել իշխանությունը։ Ես եկել եմ այդ հանրահայտարարության եւ կարծում եմ շատ դժվար կլինի հասնել նրան, որ ես փոխեմ իմ կարծիքս։ Միայն մի ձև կա, երբ ես արթնանում եմ, իմ տեսնում եմ, որ Հայաստանը դուրս է եկել։ Այդ ժամանակ ես պարտավորացնեմ ներողություն խնդրել, ասել, որ ես սխալվում եմ։ Ես կուզենայի, որ ես այնքան եմ սխալվում, բայց նորից եմ կրկնում, իմ խորը համոզմունքն է, որ Նիկոլ Փաշինյանը նման քայլի չի գնա։ Իսկ ո՞նց պետք է Ռուսաստանը հեռացնի իշխանությունից, հեռացնի իշխանությունից Փաշինյանին։ Այսինքն, եթե ձեր ճանապարհության Փաշինյանին հետ է պահում այդ մտավախությունը, ի՞նչ գործիք է կազմում։ Չի ավելի շուտ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի գործիքն է Հայաստանի պահել իր արբանյակ, որպես ռազմական արբանյակ։ Նիկոլ Փաշինյանը լրի ձեռք է տալիս Ռուսաստանին, ես այդ խնդրեմ չեմ տեսնում։ Ոնց Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը ձեռք են տալիս եւ դրված էին, եղել են Ռուսաստանի Դաշնության Դաշնակից եւ Սատելայտ Արբանյակ, նույն ձեւի Նիկոլ Փաշինյանը, այստեղ որևէ տարբերություն Նիկոլ Փաշինյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի միջև չկա։ Դա նույն ուժն է, նույն քաղաքականությունն է, նույն ռազմավարությունն է, պրոռուսական։
դրամալ ստեղ պրոբլեմ չկա, Նիկոլ Փաշյանը ձեր կետարից Հուսաստանին։ Դրամալ ինձ համար մի քիչ անհասկանալի է հարց։ Իսկ Հայաստանն էլ քաղաքական զարգացումների մասին ինչ կարող եք ասել, որովհետև այն ընդդիմությունը, որը փողոցում էր, քաղաքագետներն իխում կա, որ պրոռուսական էր անվանում եւ նշում, որ դա Ռուսաստանի այսպես կատաղությունն է Փաշինյանի իշխանության դեմ, փորձում է Ռուսաստանը նաեւ նրանց միջոցով հեռացնել կամ ճնշել Փաշինյանին։ Դուք իհարկե հաջողության չհասավ այդ շարժումը Բագրատ արքեպիսկոպոսի գլխավորությամբ, Նիկոլ Փաշինյանը մնաց իշխանության եւ փողոցում չհավաքվեց այնպիսի 100 հազարավոր մարդկանց խումբ, որ օրինակ 18 թիվը կրկնեն եւ ասենք հեռացնեն Փաշինյանին։ Ինչ է դուք մտածում այդ ներքաղաքական process-ների մասին։ Այստեղ էլ նորություններ չկա, ցավոք սրտի Ռոբերտ։ Մենք տեսել ենք նման փաթեր, նման մոտեցում, նման լուծումը 2020 թվականի նոյեմբերի վերջից սկսած, երբ հավաքվում են դիմությունը, այնպես կոչվում է։ 5-րդ փորձն է, դա նշանակում է մենք նույն մոդելի մեջ ենք, նույն խաղն ենք գնում։ Այդ խաղի ներքո երկու կողմն է խաղում են Ռուսաստանի շահերի պաշտպանան իմի սցենարի մեջ, մի քաղաքական թատրոնի մեջ։ Նշանակություն չունի դու իշխանությունը, թե այդպես կոչված ինդիմությունը հրապարակում, երկու կողմն է խաղում են նրա վրա, որ Ռուսաստանը կարողանա պահանջի իր ազդեցությունը Հայաստանի վրա։ Տարբերություն Նիկոլ Փաշինյանի, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի կամ Բագրատ Գալստանի մեջ չկա։ Դա նույն խաղն է, դա Ռուսաստանի խաղն է։ Արդյոք դա հասկանում են խաղան դերակատարները, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Տեր Պետրոսյանը հասկանում են։ Հասկանում է Բագրատ Գալստանյանը, ես չեմ կարող ասել, թե Բագրատ Գալստանյանին չեմ ճանաչում այնպես, ինչպես ճանաչում են Հայաստանի մնացած առաջնորդներին, բայց դա էլ է երկրորդական։ Բագրատ Գալստանյանը միամիտ է չի կարողանում, չգիտի քաղաքական ոլորտի կանոնները, սկզբունքները եւ իրան օգտագործել են, թե ինքը ի սկզբանե գիտեր, որ ինքը այն դերն է խաղում, որը խաղում է, ինձ համար երկրորդական է, որտեղ էֆեկտները, հետևանքները նույնն են։ Դա Բագրատ Գալստանյանի ներքին պրոբլեմներն է, մտրումներն է, իր գնահատականներ, իր աստծո առջև Հայաստանի համար, Հայաստանի ազգային շահերի համար, հայկական պետականության համար հետևանքները նույնն են։ Եվ հետևանքները դուք ասում եք նպատակին չի հասել Բագրատ Գալստանյանը, Բագրատ Գալստանյանը հասել է այն նպատակներին, որինք դրել են այս քաղաքական թատրոնի ռեժիսորները եւ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ամրացնելը 2023 թվականի հարցանքի ընկումից հետո առաջի մեծ հարվածը, հետո Թավուշի ճգնաժամի հետ սկսված Նիկոլ Փաշինյանի իշխանությունները բավականին անկայուն են եղել եւ ստեղծվել է հնարավորություն եւ Նիկոլ Փաշինյանը հեռացնում է իշխանությունից։ Բագրատ Գալստանյանը սկսելով է շարժումը փաստորեն ամրացրեց Նիկոլ Փաշինյանի դիրքերը, որտեղ հասարակությունը տեսել է, որ այն խաղացողները, որը կան դաշտում, չեմ համապատասխանում եւ իմ կարծիքով սխալ եք ասում առաջին օրը, երբ Բագրատ Գալստանյանը հասել է Երևան, մոտ 50,000 մարդ հավաքել է։ Հասարակությունը պատրաստ է, հասարակությունը պատրաստ է հավաքվել եւ ճակետներում խնդրել Նիկոլ Փաշինյանին հեռանա իշխանությունից։ Ի շնորհիվ Բագրատ Գալստանյանի ակտիվության մի ամսվա ընթացքում այդ էներգիան, որը կուտակվել է հայկական հասարակության մեջ, սպառվել է։ Եվ նորից պիտի հայկական հասարակությունը, հայ ժողովուրդը հավաքի էներգիա, հավաքի ներուժ, որ կարողանա ձևավորի խնդիր, ոնց է ինքը հեռացնում արդե այսօրվա իշխանությունները իշխանությունից։ Դա դժվար խնդիր է, եւ ես հույս ունեմ, որ կծնվեն նոր քաղաքական ուժեր, կձևավորվեն նոր առաջնորդներ, ոչ թե հիներից, որը կարողանան այդ էներգիան, որը կա հասարակության մեջ, ի վերջո ներուժից, հնարավորությունից հասցնել իրականության։ Դոյս Բագրատ Գալստանյանի դերը լրիվ բացասական է ստացվել։ Բագրատ Գալստանյանը փոշիացրել է այն էներգիան, որը հայ ժողովուրդը կարող էր կուտակել եւ գալիք ընտրություններում օգտագործի Նիկոլ Փաշինյանի հեռացման համար։ Ցավոք սրտի։
Իսկ նախկին նախագահների գործոնը խանգարեց, որ Փոշյանը այդ էներգիան։ Դա տեքստել եք, դա չեկետներում ոչ թե Մարտը գնացել էր Սերժ Սարգսյանի տուն նրան հանդիպելու, ասենք։ Պես այդ ասում եք, այնքան պրիմիտիվ էր խաղված եւ այդ պրիմիտիվիզմի մեջ այնքան քնթի ասեմ, ոնց ասեմ, չգիտեմ, խոսքը գտնեմ, հայ հասարակության ցույց են տվել, որ Բագրատ Գասթանյանը իշխանություն չի վերցնելու։ Բագրատ Գասթանյանը գնացել է այն անձնավորությունների, քաղաքական գործիչների կողքին եկանել, որ չունենա հնարավորություն, չունենա հույս, որ իր հայ ժողովուրդը կարող է ընտրի։ Բայց Բագրատ Գասթանյանի կողք կանգնած են նաև ջահել նոր ձևավորող անձնավորություններ, խմբեր, որոց հայասարակությունը ավելի է վստահում։ Բայց Բագրատ Գասթանյանը ընտրեց ոչ թե նորերին, բայց Սերժ Սարգսյանին եւ մնացած հիներին։ Դա նշանակում է, Բագրատ Գասթանյանը խաղաց իր դերը։ Ինձ համար նորից եմ գրկում, նշանակություն չունի, ինքը դերակատար էր, թե ողակ իրան օգտագործել, ինձ համար դա երկրորդական է։ Հիմնականը Բագրատ Գասթանյանը ուներ հնարավորություն, ես դրա մասին խոսել եմ, երբ ինքը սկսում էր այցը Թավուշից, որ Բագրատ Գասթանյանը ունի երկու տարբերակ. կամ ինքը դառնում է առաջնորդ համահայկական շարժման, կամ փլուզում է այս էներգիան, որը ուտակում է հայության մեջ։ Այսօր կարող է կոնստատացնել, որ Բագրատ Գասթանյանը ընտրել է երկու տարբերակ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել են Քրաչ Արզումանյանը։